Artık. Ağustos'ı da aslında yok ki nerabiyomek azat uçan neraparak. Azat velu Nikol Paşinyan'ın davacan kararları çömit. Yerseftelu Jamanaka Vrasumayi kararları çömit. Herkese azat ve lanasyon azat kararları çömit. Soma ağrı çömit. Եվ իկիններին չէ սրասի տեսությությույի է, որտե կաղաքական գործիչ,
աշխատավարձանը այն տեխնատեխնոլոգիաներից, որը որ կապող են տնտեսական գործիչները։ Այսինքն ես ինքս շնորհակալ եմ, եթե դու գարանտիս պատասխան ես, եթե խոսում ես բանավեճի մասին։ Ես եթե տեկենը դուք ասել եք, ես միտքը արտահայտել եմ, ես ոչ մի ցանկություն չունեմ ձեզ հետ։ Բայց քաղաքական գործ չէ, քաղաքական գործի չէ, որ ինչ ասես պետք է անեմ, քաղաքացին կարող է ինչ ասի, ես ունեմ պատասխանների, էլի ունենք լիքը հարց ունենք։ Պարոն Սուքասյան, պարոն Սուքասյան, երրորդ անձի տվեք, պարոն Սուքասյան, պարոն Սուքասյան, մի հարց կարելի է, Արդեն համանում եմ։ Գնոք մնացի։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը Պարոստը։ Դուք դեռ ուրախ եք։ Հավատալի դուք եք։ Դուք եք Այսել բոլորին հայտնի Խաչատուր Սուքյասյանը։ Տաղացան է։ Ասկորեք գործանք եք, այն սանա։ Ես ինչ եմ հայտարեց է, ես ես ինչ եմ հայտարեց։ Ասեցիք, որ Արցախը Ադրբեջան հայտարարողը տաղացան է։ Ես ես բանեմ ասում։ Նկարվել եմ։ Ես ասել եմ, ես ասեցի Արցախ Ադրբեջան Նիկոլ Փաշինյանը, դուք եք դավաճան, դուք եք Արցախ Ադրբեջան Նիկոլ Փաշինյանը, ես ես ասել եմ, դուք եք ասեցի դավաճան, եթե նկարվել եմ, ասեցի դա դավաճան, մենք ես եք խոսեմ, բավական է, եթե խոսում եք խոսեք, եթե ուզում եք խոսել մնացեք խոսեք, եկեք խոսեք, եթե բանավիճ ունեք եկեք բանավիճ ունեք, ոչ թե ասեք գնացի։ Thank you.